Փաշինյանն ասում է, եթե իրենք չընտրվեն սեպտեմբերին պատերազմ է լինելու։ Ինչու է ձեզ շանտաժ անում Փաշինյանը եւ արդյոք դուք այն մարդն եք, ում հետ նա կարող է այս ձևով խոսել։ Նախ ինքն է երեք պատերազմ բերել մեր երկրի գլխին եւ հիմա իր դիվանագիտությունն էլ թույլ չի տալիս, որպեսզի վստահություն լինի, որ ինքը էլ պատերազմ չի բերելու։ Այսինքն ինչի հիմք չկա իր ասածի, երբ որ մարդը բերել է չարիք, պատերազմ մեր երկրի գլխին ու խոսում է խաղաղությունից, դա կարծես ինքը նորից ռեբրենդինգ եղած, ուզում է մտնի հասարակություն եւ նոր ինչ որ անիմաստ խոսումներով փորձի ձայն կորզել, ես կարծում եմ։ Եթե երկրի ղեկավարը խոսում է թշնամու լեզվով իր երկրի հանդեպ, դա արդեն վերջն է, ինքը գտնվում է թշնամու դաշտում։ Պատերազմ այտենց թե այնպես կլինի, 100% կլինի, ըլնի ինքը, չլինի ինքը, եթե ինքն էլ ելավ, դա կլինի երկու պատերազմ, քաղաքացիական եւ արտաքին։ Չէ, ես այդ մարդը չեմ, որ ինձ հետ կարող է այդ ձևով խոսել։ Ես ընդամենը կհավելեմ։ Փաշինյանը եկավ եւ մենք ունեցանք պատերազմ։ Եթե կա խաղաղության թուղթը արդեն, այդպես ասեմ, ինչ պատերազմի մասին է խոսքը։ Միանշանակ ուրեմն չի լինի։ Չէ, պատերազմ չի լինի։ Չի կարելի այդպես բան ասել։ Ժողովրդին չի կարելի վախի մեջ պահել։ Պատերազմը չի վերջացել։ Պատերազմը պարտադիր է։ Ուր է Ղարաբաղը, մոլորակի վրայից վերացրին։ Ուր է 7 շրջան, գոյություն չունի։ Ուր է մոտ 4-500 հազար գյուղ, 100 գյուղ, ուր են։ Ալիևը գիտես ինչ է ասում։ Ես նախճիվանցի եմ, տիրապետում եմ ադրբեջանական լեզուն գերազանց, ոչ թե լավ, այ գերազանց։ Հա, հայերը տեսան մեր երկաթե բռունցքները։ Ինչ կեղավ։ Թասիբ է պետք։ Ես տենց ասեմ, ավելի լավ է պատերազմ, քան թե հողը հանձնենք թշնամուն։ Պատերազմը երբ ուզի կլի, երբ ուզեն կանեն պատերազմ։ Պատերազմ սարքողները իրանք չեն։ Պատերազմ սարքողները ուրիշ տեղ են նստել։ Դրանք մեր երկրում չեն։ Ուրիշ տեղեր են նստած։